Երեկ Գյումրիում իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը թիմ ընտրություններին ընդառաջ գալա միջոցառում էր կազմակերպել։ Նիկոլ Փաշինյանն իր ողջ քպական թիմով Գյումրիում էր եւ անձամբ էր միջոցառումը վարում։ Նրա երկարաշունչ ճառին հաջորդել է դրամահավաքը, որը ԿՊ-ն նախաձեռնել է Գյումրու եւ Փարաքարի ավականիների ընտրությունների քարոզարշավների կազմակերպչական աշխատանքները ֆինանսավորելու նպատակով։ Փաշինյանը Գյումրիում ցույց տվեց, որ անձամբ է իրականացնում ԿՊ թեկնածուի քարոզարշավը, սակայն ինչպիսի ազդեցություն կունենա Փաշինյանի անմիջական մասնակցությունը Գյումրու ընտրություններին ԿՊ թեկնածուի վարկանիշի վրա, հարցրինք թիմ հարցերով փորձագետ Էդգար Ղազարյանին։ Առանց հետ էլ դրանց գործերը ընդեղ լավ չէր։ Ես կարծում եմ երեք գնաց լրիվ հարամեց, լրիվ փչացրեց դրանց գործերը Գյումրիում, որի արդյունքները կարծում եմ ոչ հեռու ապագայում մենք կտեսնենք։ Նախ որքան հասկացա, դա ոչ թե քարոզարշավի մեկնարկներ, այլ թալանի, որովհետև իրենք դրանով մեկնարկեցին դրամահավաքը ընտրությունների կազմակերպման համար։ Այդ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը թալանի բոլոր հնարավոր ձևերը կիրառում է։ Այդ թվում նախընտրական շրջանում թալան։ Միտամ իրանց փողը իրանց քիչ է, մի հատ էլ ընտրություններից առաջ են փող հավաքում։ Հիմա գնացել են գյումրեցիներին թալանելու, որպեսզի այդ թալանած միջոցներով իրանց իշխանությունը գյումրեցիներից խլեն, զավթեն։ Հավաքվել են ինչքան իջևանցի, երևանցի կա, գնացել են գյումրեցիներին թալանելու, երեկվա այդ միջոցառումը դրա մասին էր։ Ու առանց էլ այդ ծարիկի գործերը ընդ այդքան լավ չի։ Հիմա սա գնաց լրիվ փչացրեց, հարամեց թողեց եկավ։ Որովհետև իր ելույթը ոչ քաղաքի հետ կապ ուներ, ոչ երկրի հետ կապ ուներ, այդ ամբովանդակ ընկել էր մի գծի վրա։ Հիշեցնենք, որ մարտի 30-ին Գյումրիում սպասում են թիմ ընտրություններ։ ԿՊ ցուցակը գլխավորում է այս պահին Գյումրու քաղաքապետի պաշտոնը ժամանակավորապես զբաղեցնող Սարիկ Մինասյանը։